Ողջույն, Արմյուզի եթերում նորից մենք ենք հաջողության բանաձևը։ Թանգարանները հետաքրքիր են ոչ միայն ցուցանմուշներով, այլև այն մարդկանց շնորհիվ, ովքեր ներկայացնում են դրանք։ Աշխարհի բոլոր թանգարանները պատմության, քաղաքակրթության, մշակույթի և գիտության հետաքրքիր պահոցներ են։ Դրանք պահում և պահպանում են մեզ համար թանգարանագետները։ Ծանրալի կլինես շրջել թանգարանով, նայել ցուցանմուշներին և չիմանալ, թե ինչի համար են դրանք կամ որտեղից են բերվել։ Հաճախ մարդիկ զրանում են կարդալ նկարագրությունները, այդ ժամանակ մեզ օգնության են հասնում թանգարանային մասնագետները, թանգարանագետները։ Թանգարանում աշխատելու համար ողջ ինֆորմացիային տիրապետելը բավարար չէ, պետք է կարողանալ ներկայացնել այնպես, որ հետաքրքրի յուրաքանչյուրին։ Այս հաղորդման ընթացքում կխոսենք թանգարանագետների մասին, կպարզենք մասնագիտական նրբություններն ու հետաքրքրությունները։ Կբացահայտենք նրանց հաջողության բանաձևը։ Թանգարանները քաղաքների այցեքարտն են։ Երբեմն թանգարաններն ավելի հանրահայտ են լինում, քան քաղաքները, որտեղ դրանք գտնվում են։ Թանգարանային գործը կամ թանգարանագիտությունը ի հայտ է եկել 19-րդ դարի վերջին։ Այս մասնագետները ուսումնասիրում են թանգարանների պատմությունները, հասարակական գործառությունները։ Թանգարանագետի մասնագիտությունը ամրապնդվեց 1877 թվականին, երբ Դրեզդենում հրատարակվեց հատուկ ամսագրեր, իսկ 1919 թվականին Բրյունինի համալսարանում ստեղծվեց թանգարանագիտության հատուկ բաժին։ 20-րդ դարի վերջին թանգարանների դերի մեծացմանը զուգահեռ թանգարանագիտության մեջ առանձնացան երկու մասնագիտություններ՝ էքսկուրսավար և թանգարանագետ։ Սակայն ակնհայտ տարբերություններ երկու մասնագիտությունները չունեն, քանի որ էքսկուրսավարները պետք է ուսումնասիրեն այն նյութը, որը վերաբերվում է նաև թանգարանագետներին։ Էքսկուրսավարն ուսումնասիրում է թանգարանների դերն ու տեղը հասարակական կյանքում։ Կան նաև հատուկ էքսկուրսավարներ, ովքեր համապատասխանում են տվյալ թանգարանի ուղղվածությանը։ Էքսկուրսավարների ուսումնասիրության օբյեկտը թանգարաններն են։ Նրանք գտնում, պահպանում և հաղորդում են տեղեկությունները, անգամ զգացմունքներն ու ավանդույթները, որոնք թաքցնում են թանգարանային նմուշները։ Թանգարանագետներն աշխատում են մանկավարժների, հոգեբանների և սոցիոլոգների աշխատանքային մեթոդներով։ Թանգարանագիտության մեջ կարևոր է նաև բառապաշարը, պետք է տիրապետել տերմինների արտահայտությունների։ Ալվարդ Գրիգորյանն ավարտել է Վալերի Բրյուսովի անվան ռուսաց և օտար լեզուների պետական ինստիտուտը։ 2004 թվականից դասավանդում է Հայկական պետական մանկավարժական համալսարանի թանգարանագիտության, գրադարանագիտության և մատենագրության ամբիոնում։ 2008 թվականից համալսարանի թանգարանի տնօրենն է։ Վերապատրաստվել է Պետերբուրգում, Մոսկվայում, Գերմանիայում և Հայաստանում անցկացված միջազգային համաժողովների, թանգարանների միջազգային խորհրդի անդամ է, բազմաթիվ հրապարակումների հեղինակ։ Մենք այժմ գտնվում ենք Մանկավարժական համալսարանի թանգարանում, որտեղ թանգարանի տնօրեն տիկին Ալվարդ Գրիգորյանի հետ կպարզենք թանգարանագիտության մասնագիտության գաղտնիքները։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Գրիգորյան, կցանկանայի իմանալ, թե ինչով են զբաղվում թանգարանագետները և որն է այդ մասնագիտության առաքելությունը։ Այսօր թանգարանը իհարկե ունի տարբեր գործառույթներ, հիմնականում պահպանվում են մշակութային պատմական արժեքներ, մեր ժառանգությունն է պահպանում թանգարանում և դրանով իրենից ներկայացնում է թանգարանը հսկայական կրթական ներուժ։ Թանգարանագետներն էլ համապատասխանաբար համալրում են ֆոնդերը, այսինքն հավաքում նյութեր, պահպանում, ցուցադրում և հասցնում այցելուներին տարբեր կրթական ծրագրերի միջոցով։ Մեզ բոլորիս հայտնին հենց էքսկուրսավարի մասնագիտությունն է, չէ՞, երբ որ մենք գնում ենք թանգարան և նրանք ներկայացնում են մեզ, թե ինչի են իրենց ներկայացնում ցուցանմուշները։ Այ կցանկանայի ավելի շատ խոսենք հենց էքսկուրսավարի մասնագիտության մասին։ Առաջին հերթին էքսկուրսիոն գործընթացը պետք է կազմակերպված լինի, նախապատրաստված լինի, և էքսկուրսավարի մասնագիտությունը ենթադրում է և խոսքային մշակույթը, և ոչ խոսքային ժեստեր, դիմախաղ, օրինակ բերեմ նշանը, որ ամերիկացիների մոտ նշանակում է օքեյ, այսինքն ամեն ինչ լավ է։ Ճապոնացիների մոտ սա նշանակում է գումար, փող։ Ֆրանսիացիները սա այսպես անելով ասում են զրո ես, ոչինչ։ Իսկ միջերկրական ծովի երկրներում ավելի լավ է չասենք, թե ինչ վիրավորանք է դա։
Այսինքն պետք է էքսկուրսավարը այդ ամենը իմանալով շատ զգուշ լինի ընտրելիս այս կամ այն ժեստը կամ ցուցադրելու ձևերը տարբեր խմբերի հետ։ Պետք է հետևի խոսքի ռիթմին, տեմպին, շատ-շատ բազմաբնույթ, բազմաձև ռետորական արվեստի բոլոր միջոցները էքսկուրսավարը եւ դերասանական արվեստը օգտագործում է։ Ամենակարևոր էքսկուրսավարի գործի մեջ, եթե ինձ հետաքրքիր է, ուրեմն հետաքրքիր է բոլորին։ Հաճախ ցուրընկալում է առաջանում մարդկանց մոտ, երբ որ նրանք մտածում են, որ թանգարանում աշխատողները, այսինքն էքսկուրսավարները միայն գիտեն ինֆորմացիան եւ դա բավական է, որպեսզի նրանք աշխատեն թանգարանում, բայց պարզվում է, որ կան որոշակի նրբություններ։ Այ որն է կարևոր հատկանիշները, որոնք որ պետք է ունենա թանգարանում աշխատողը, եւ եկեք ավելի մանրամասն խոսենք դրանց մասին։ Իհարկե անպայման նյութի տիրապետելը շատ կարևոր է, նյութը պետք է իմանալ, բայց շատ շփման ընթացքում շատ կարևոր է նաև արտաքին տեսքը, որովհետև էքսկուրսավարը միայն միջնորդ պիտի հանդիսանա թանգարանային ցուցանմուշի եւ այցելուի միջև։ Չի կարելի այնպիսի հագուստ գրել, որ ուշադրությունը հրավիրես կամ ասենք շպարը կամ ինչ որ մի սանրվածք եւ այլն, որ ուշադրությունը կարող է հրավիրել էքսկուրսավարի վրա, դրանով գործը կտապալի, որովհետեւ իր նպատակին չի հասնի ներկայացնել թանգարանի ցուցանմուշները։ Օրինակ դասական թանգարանային էքսկուրսիայի ժամանակ չի կարելի հագնել դրսում կամ սպորտային հագուստ, բնականաբար։ Միևնույն ժամանակ դրսի էքսկուրսիայում չի կարելի երեկոյան զգեստով հանդես գալ, այսինքն ընդունված էքսկուրսիա, թանգարանային էքսկուրսիայի դեպքում դա դասական հագուստն է, ներդաշնակ, որը առանձնապես ուշադրություն չի գրավի։ Իսկ ինչպես է նրանց հաջողվում ուշադրությունը գրավել տարբեր մարդկանց, օրինակ եթե մտնում ես թանգարան, մեկ խմբում կարող է լինեն այնպիսի մարդիկ, ովքեր որ սիրում են իրենք կարդալ կամ ընդհանրապես չեն սիրում նստել էքսկուրսավարին, այդ դեպքում ինչ նրբություններ, ինչ գաղտնիքներ է կիրառում էքսկուրսավարը։ Կարևոր պայման է էքսկուրսավարի աշխատանքի, որ յուրաքանչյուր այցելու, հենց որ մտավ թանգարան, զգա, որ այդ էքսկուրսավարը, այն թանգարանային մանկավարժը, որ պատրաստվում է իրենց հետ աշխատել, սպասում էր հենց այս խմբին, շատ ուրախ է, որ իրենք եկել են, և պատրաստ է իր բոլոր գիտելիքները կիսվել իրենց հետ։ Այդ տրամադրվածությունը ժպիտը պարտադիր, ոչ մի բան չի պահանջում ժպտալու համար։ Այսինքն, եթե դու սիրում ես քո մասնագիտությունը և պատրաստ ես կիսվել այցելուների հետ, իրենք դա զգում են։ Դրանից հետո պետք է անպայման հաշվի առնել լսարանի առանձնահատկությունները, որովհետև լսարանը տարբեր է լինում, պահանջները տարբեր են լսարանի էքսկուրսիայի ընթացքում, պետք է շատ ուշադիր լինել, որպեսզի ընդգրկված լինեն աշխատանքի մեջ բոլոր անդամները։ Դա շատ կարևոր է դպրոցականների, փոքր տարիքի երեխաների հետ աշխատելիս, երբ նրանց ուշադրությունը շատ արագ շեղվում է։ Այդ ժամանակ կան ձևեր, մեթոդներ էքսկուրսավարի կողմից կարելի է ինչ-որ հանձնարարություններ տալ։ Անընդհատ խաղի միջոցով պետք է երեխաների հետ էքսկուրսիան անցկացնել, հանձնարարություններ տալ, մրցույթներ, որպեսզի միշտ ընդգրկված լինեն այդ նյութը ընկալելու մեջ։ Եթե ոչ, շատ արագ նկատում ենք, որ մի քանի հոգի արդեն առանձնացել են մի քանիսը դեպի դուրս են գնում և փաստորեն էքսկուրսիան կտապալենք։ Դա ասացիք երեխաների դեպքում, իսկ մեծահասակների դեպքում նրանց հետ ավելի դժվար է, չէ՞, նրանց խաղերով չես զարմացնի։ Մեծահասակների խմբերն էլ են տարբեր լինում։ Այո, իհարկե, մեծահասակների հետ աշխատելիս կարևոր է հարգանք ցուցաբերել նրանց հանդեպ։ Մեծահասակների դեպքում պետք է մենք ցույց տանք, որ ենթադրվում է իրենք գիտեն այդ նյութը, և հարցեր տալիս պետք է ասենք, դուք իհարկե գիտեք, այս ձևը ընտրենք, ինչպես ձեզ հայտնի է և այլն։ Իսկ թանգարանագետի այլ էքսկուրսավարի համար ավելի հեշտ է կամ ավելի ընդունված է, երբ որ նրանք որևէ նմուշ ցույց են տալիս փայտիկի օգնությամբ, թե ձեռքերի, դրա տարբերությունը ինչու՞ է կայանում։ Պետք է անպայման ինչ-որ ցուցափայտով ցույց տալ, դա առնչվում է նաև այն հարցին, որ խոսեցինք, ժեստերի հետ կապված։ Կա որևէ դիրք, որևէ տեղ, որ հենց այդ կողմից եք սկսում բացատրել և նոր անդրադառնում եք մնացած հատվածներին։ Երբ այցելուները հայտնվում են որևէ սրահում, էքսկուրսավարն անպայման նախ եւ առաջ ներկայացնում է այդ սրահը, ինչին է նվիրված։ Դրանից հետո արդեն կոնկրետ ցուցանմուշներով կարող է հաստատել իր ասածը։ Իհարկե լինում են դեպքեր, երբ շատ հետաքրքիր մի ցուցանմուշ է, գալիս են սկսում այդ ցուցանմուշից եւ հետո ընդհանրացնում։ Այսինքն օգտագործում են եւ ինդուկցիայի եւ դեդուկցիայի մեթոդները ցուցադրության մեջ։ Իսկ կարևոր է էքսկուրսավարի դիրքը, ինչ դիրքով է նա կանգնած ցուցանմուշների կողքին։ Իհարկե կարևոր է, օրինակ եթե դուք փորձեք հիմա ներկայացնել այս ցուցափեղկը, ինչպես կներկայացնեք, ինչպես ցույց կտաք։ Դե դուք ինձ նախապես ասացիք, որ չի կարելի ձեռքով ցույց տալ, ես քանի որ չունեմ
Ես փորձեմ դրամաբանորեն ասել, որ այստեղ կարծես թե նվերներ են, որոնք որ արվել են մեր մանկավարժական համալսարանին, կարծես թե ինձ մոտ չի ստացվում։ Չէ, ձեզ մոտ կիսով չափ ստացվեց։ Կարելի է, ես հիմա ասեմ ինչու՞ է հարց։ Դուք ներկայացրեցիք, բայց դուք մոռանում եք, որ այս մասում ենթադրված խումբն է։ Ու դուք երբ թեքվում եւ նայում եք այնտեղ, ստացվում է, որ ինչ-որ չափով շրջվում եք, հա, խմբից։ Անընդհատ պետք է պահեք այդ կոնտակտը եւ խմբի եւ ցուցանմուշի հետ։ Այդ պատճառով միշտ 3/4 դիրքի 3/4-ով ուրեմն կանգնում եք դեպի այցելուները, իհարկե մեջքով չեք կանգնում նաեւ ցուցանմուշներին, որպեսզի լինի շփումը եւ լսարանի եւ դուք ինչի մասին որ խոսում եք, ժամանակ առ ժամանակ հայացքով անադառնաք, որովհետեւ այցելուները ձեր հայացքին հետևելով իրենք էլ են նայում։ Եթե ես մի բանի մասին պատմում եւ նայում եմ վերև, օրինակ, իրենք հայացքով հետևում են ինձ։ Եկեք այսպեսի բան պատկերացնենք, որ ես ձեր այցելուն եմ, բայց ընդհանրապես ինձ չի հետաքրքրում այստեղ ինչ է ներկայացված։ Այ ինձ համար ինչ մեթոդներ, այ խորամանկություններ կարելի է կիրառել, որպեսզի իմ հետաքրքրությունը ծևերվի դեպի ձեր ներկայացրած նյութը։ Ես կսկսեմ անձնական ինչ-որ հարցերից։ Ես դիմեմ ձեզ եւ կասեմ, իսկ ձեզ ինչ է հետաքրքրում։ Դե մարդ չկա, որ գոնե իր անձի հետ կապված կամ որևէ հարց չհետաքրքրի։ Եվ դա բնականոն կապեմ որևէ պատմության, ցուցանմուշի, շատ տպավորիչ է, երբ հիշում է, որ այ մենք այսպիսի բան ունեցել ենք, տատիկս, պապիկս պատմել են այսպիսի պատմություն, այսինքն այդ անձին, երբ որ վերաբերվում է ինչ-որ բան, ակամայից բոլորն էլ հետաքրքրվում են արդեն։ Ազգանունը կհարցնեմ եւ այդ ազգանունի հետ կապված ինչ-որ բաներ։ Այսինքն մանավանդ երեխաների հետ շատ-շատ ձևեր կան, ուղղակի պետք է դրանք նախատեսել, նախորոք իմանալ եւ օգտագործել։ Այ հիմա դուք ներկայացրեք այս տենդը եւ ես կփորձեմ ձեր օրինակով սովորել եւ ինքս ներկայացնել, որից հետո արդեն դուք իմ սխալները կուղեք եւ կտեսնենք թե ինչ սովորեցի այս ընթացքում։ Ձեր դեպքում ես կհիշեցնեմ, որ ժամանակին մենք ունեցել ենք շինջոկատներ։ Դրանցից մեկը աղջիկների խումբը կոչվում էր Նազելի, եւ Նազելի խումբը, բացի նրանից, որ աշխատել է Արմավիրի շրջանում, այնտեղ զինվորականների մասում նաեւ համերգ են տվել։ Եվ այս տեսնեք, սահմանապաների մոտ, երբ այդ կարմիր կտուրով սահմանապաների այդ աշտարակը ներկայացված ցուցանմուշը, սահմանապանները որպես երախտագիտության իրենց այո դրսևորում նվիրել են, եւ 73 թվականից պահվում է մեր համասարանում այն աղջիկները, որոնք եղել են այդ շինջոկատում, իհարկե եւ ացելում են, հիշում են շատ ջերմ տպավորություններ այն ժամանակից պահպանված, պատմում, ներկայացնում են, չգիտեմ ինչքանով են սահմանապանները հիշում այդ աղջիկներին, բայց տպավորություն թողնում է այս ցուցանմուշը։ Հիմա ես ինքս փորձեմ ներկայացնել, կխնդրեմ ձեր գրիչը։ Մենք այժմ գտնվում ենք մանկավարժական համասանի թանգարանի այն ստենդի մոտ, որտեղ ներկայացված են այն նմուշները, որոնք որ տարբեր ժամանակներում նվիրատվություն են եղել մեր համասարանին։ Այստեղ ձեր ուշադրությունը կուզեմ սևեռել այն ցուցանմուշի վրա, որը որ բերել են նախկինում, երբ որ ժամանակին շինջոկատներ են եղել, աղջիկները աշխատել են Արմավիրի մարզում եւ այնտեղ սահմանապահները նրանց նվիրել են այս հետաքրքիր ցուցանմուշը, այսպես տեսնում ենք այստեղ կարմիր կտուրով այդ սահմանապահների համար նախատեսված հատվածը, եւ դրանք նվիրել են աղջիկներին, աղջիկները արդեն տեղափոխել են մեր թանգարան եւ այժմ այն ցուցադրված է եւ լուրջ կապ է ստեղծում եւ հիշողություններ է առաջացնում այն մարդկանց մոտ, ովքեր ժամանակին աշխատել են այնտեղ կամ եղել են այնտեղ։ Իսկ եթե ուզում եք ավելի մանրամասն ծանոթանալ այս ամենի հետ, ապա պետք է այցելեք հենց մանկավարժական համասարանի թանգարան։ Եվ Տիկին Գրիգորյան, ինչ կասեք, ստացվեց ինձ մոտ։ Լավ էքսկուրսավարեք իհարկե, բայց աշխատելու տեղ կա։ Եվ դրական որպես ուզում եմ նշել իհարկե, որ դուք արդեն մեր այցելուների հաջորդ այցը ապահովեցիք, խոստանալով, որ ինչ որ հետաքրքիր բաներ ցույց կտանք, խաղը կշարունակենք։ Մեր թանգարանի դեպքում կարելի է նաև հիշեցնել, որ ունենք շատ հետաքրքիր անակնկալ Խաչատուր Աբովյանի հետ կապված։ Եվ եթե այդպես կիսահանելու կային ասեք, մյուս անգամ այցելուները նույնիսկ կգան հատուկ այդ ցուցանմուշը տեսնելու համար։ Դրանք էլ միջոցներ են, մեթոդներ են, որոնք ընդգրկում են ավելի մեծ լսարան թանգարանը։ Ժամանակակից թանգարանը մշակույթի անցյալի և ներկայի նրա հոգևոր ձգտումների մարմնացումն է։
Թանգարանային տարածության մեջ այցելուն երկխոսության մեջ է մտնում տարբեր դարաշրջանների, մշակույթների, անհատների հետ։ Թանգարանային հավաքածուն աշխարհի փոքրացված մոդելն է, որը մարդուն օգնում է կողնորոշվել, ադապտացվել իրական աշխարհում, լուծել կյանքի առաջադրած խնդիրները։ 20-րդ դարում աշխարհ ոտ դրեց թանգարանային բումի ժամանակաշրջան, որն արտահայտվում էր պատմության և մշակույթի ուշարձանների թանգարանայնացմամբ, նոր թանգարանների ծնունդով։ Նախկինում ստեղծված թանգարանների գործունեության, այդ թվում նաև այցելուների հետ տարվող աշխատանքների ակտիվացմամբ։ Թանգարանն ավելի ու ավելի մեծ դեր է խաղում մարդու կրթության և դաստիարակության գործում։ Այսօր ավանդական թանգարանների կողքին կարող ենք տեսնել նաև ոչ ավանդականները, տիկնիկների, մոմե արձանների, բնության, երկրաբանության թանգարաններ։ Մադամ Տյուսոյի թանգարանը հայտնի է մոմե արձաններով, որը գտնվում է Լոնդոն քաղաքում։ Սա սիրելի աստղի կողքին հայտնվելու լավագույն հնարավորությունն է։ Իհարկե նրանք մոմե են, սակայն գրեթե ոչինչով չեն տարբերվում իրական մարդուց։ Ռուսաստանի առաջին պետական թանգարանում ցուցադրվում է տիկնիկների պատմությունը, հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը։ Թանգարանի ցուցանմուշները մշտապես ցուցադրվում են 8 սրահներում, այդ թվում հեքիաթային հերոսների, ռուսական ազգային տիկնիկների, ավանդական հագուստի, ինչպես նաև անտառային թագավորության։ Հայաստանի բնության պետական թանգարանը արտոցոլում է Հայաստանի ինքնատիպ բնական համալիրը և բնության բազմազանությունը։ Հայաստանում թանգարանագիտություն ուսուցանվում է Հայկական պետական մանկավարժական համալսարանում։ Հայերփի Անանյանը մանկավարժական համալսարանի թանգարանային գործ և հուշարձանների պահպանության բաժնի շրջանավարտ է։ Մասնակցել է Մշակույթի նախարարության կազմակերպած հուշարձանների ֆոնդապահների վերապատրաստումների։ Հայերփի, ասեք, ինչը գրավեց թանգարանագետի մասնագիտության մեջ և ինչու ընտրեցիք հենց այս մասնագիտությունը։ Դեռ փոքր տարիքից իմ տոհմի մասին լսել եմ բազմաթիվ պատմություններ ու լեգենդներ, ու նաև մի պատմություն կար, որ ցեղի ուրեմն պապիկները եղել են մեծահարուստներ, գուլակաթափ անելու ժամանակ այդ հարստության մեծ մասը պահել են պատերի մեջ կամ արկղերում, և հետագայում այդ տները, հին տները վաճառելուց հետո պարզվեց, որ պատերի մեջ պահպանվել են արծաթյա գոտիներ ու այլ հետաքրքիր բաներ, որոնք նաև մեր տոհմի պատմությունն էին։ Այդ պատմությունները լսելուց հետո իմ մոտ ցանկություն էր առաջացել հավաքել դրանք, պահպանել, հետաքրքրվել, տոհմածար գծել, ու տարիներ հետո, երբ արդեն մասնագիտություն ընտրելու ճանապարհին էի, մի շարք մասնագիտությունների, ցանկալի մասնագիտությունների շարքում նաև թանգարանային գործ և հուշարձանների պահպանություն մասնագիտություններ, ու ճիշտ է, հենց հայտադիմումիս մեջ առաջին բաժինը թանգարանային գործը չէր, մի փոքր պատահական ստացվեց իմ այս բաժնում հայտնվելը, բայց պիտի ասեմ, որ ինձ համար շատ կարևոր էր ու ճակատագրական, որովհետև ունեցա ձեռքբերումներ, որ մեկ ուրիշ մասնագիտության մեջ գուցե չէի ունենա։ Ինչ առանձնահատկություններ ունի տվյալ մասնագիտությունը։ Ընդհանրապես գործի հաջողության մի մասը հենց սիրով կատարելն է։ Եթե դա չլինի, ուղղակի կլինեն պարտականությունների մի շարք պարտականություններ, որոնք կարող ենք և չանել։ Իսկ երբ սեր ենք դնում դրա մեջ, նույնիսկ պարտականություններից դուրս շատ բաներ ենք անում ու գործը շահում է միայն այդ դեպքում։ Իսկ թանգարանագետի առանձնահատկությունը պիտի ասեմ նաև, որ շատ մարդիկ, որ ընդամենը գալիս շրջում են թանգարանում, առարկաներին ձեռք տալու իրավունք չունեն և ընդամենը կծկտուր տեղեկություններ են ձեռք բերում էքսկուրսիայի ընթացքում, թանգարանագետը ունի մեկ այլ առավելություն՝ մշակել այդ առարկաները, ձեռքբերման ընթացքին մասնակցել, ավելի շատ ինֆորմացիա ու տեղեկություն հավաքել այդ առարկաների մասին, որոնք միշտ չէ, որ հնարավոր է մեկ էքսկուրսիայի ընթացքում այցելուին ներկայացնել։ Իսկ արդյոք հեշտ է աշխատել տարբեր այցելուների հետ։ Դժվար է, երբ չես կարողանում լեզու գտնել այցելուների հետ, բայց երբ ուղղակի վերուստ ունենում ես շփման այդ շնորհքը, առանձնապես դժվարություններ չեն առաջանում, կարևորը սիրալիր լինել ու կարևորը ցանկություն ունենալ
ցանկացած մեկին, ով մտել է թանգարան, որևէ տեղեկություն տալ ու անպայման այդ մարդը իր հետ մի հիշողություն, մի գիտելիք հետը տանի, եթե ցանկությունը կա, հաստատ բոլոր դժվարությունները վերանում են։ Իհարկե լինում են տարօրինակ այցելուներ, բայց դրանք բոլորը հաղթահարելի են։ Թանգարանները քաղաքի այցեքարտերն են։ Երևանն առանց թանգարանների պատկերացնելը դժվար է։ Ամեն օր վաղ առավոտյան տեղացի եւ օտարերկրացի այցելուների առաջ իր հյուրընկալ դռներն է բացում Սերգեյ Փարաջանովի թանգարանը։ 25 տարի առաջ, երբ նոր անկախ Հայաստանն առաջին քայլերն էր անում, Զավեն Սարգսյանը հիմնադրեց եւ մինչ օրս ղեկավարում է Փարաջանովի թանգարանը։ Մինչ այդ 80-ականներից նա արդեն թանգարանային աշխատանքի փորձ ուներ, ղեկավարում էր ժողովրդական արվեստների թանգարանը, որտեղ էլ կազմակերպել էր հայտնի կինոռեժիսոր, ինքնատիպ ու տաղանդավոր մտավորական Սերգեյ Փարաջանովի աշխատանքների ցուցադրություն։ Քանի որ ես Փարաջանովի հետ ընկերություն էի անում երկար տարիներ եւ ես լուսանկարիչ եմ, դե նրան միշտ նկարում էի, այդպես մենք միշտ հանդիպում էինք, նոր նկարներ էի անում, տանուցից էի տալիս, քննարկում էինք եւ երբ որ արդեն ժողովրդեստում էի աշխատում, ինքը շատ սիրեց այդ թանգարանը եւ հենց այդ ժամանակ էլ որոշվեց, որ ինքը ասեց, ուզում եմ, որ ամեն ինչ գա Երևան, ինչ որ ես արել եմ։ Նա գտնում է, որ թանգարանագիտությունը չափազանց կարևոր, բայց դժվար գործ է, եւ այն պետք է անել սիրով, եւ այս ոլորտում արդյունքի կարելի է հասնել միայն նպատակասլացության միջոցով։ Ամեն մարդ չի կարող թանգարանում աշխատի։ Սա ոչ փող ունի, շատ թանգարանը փող կարող ես վաստակել, պիտի շատ աշխատես, պիտի նվիրված լինես, պիտի ամեն ինչ կարողանաս անես, սիրտդ պիտի ցավա այդ թանգարանի համար։ Սերգեյ Փարաջանովի լավագույն լուսանկարների հեղինակը հենց Զավեն Սարգսյանն է, որը լինելով մասնագիտությամբ ինժեներ, հետաքրքրվում էր արվեստի տարբեր ճյուղերով։ Նա ունեցել է անհատական ցուցահանդեսներ ինչպես Հայաստանում, այնպես էլ Միացյալ Նահանգներում, Գերմանիայում, Ֆրանսիայում, Ռուսաստանում։ Նրա կարծիքով լուսանկարչությունը օգնում է թանգարանագետի գործին։ Ես շատ հուշարձան եմ իհարկե նկարում եւ պեյզաժ, բայց անշուշտ մարդկանց էլ եմ շատ նկարում եւ 12 տարի ես նկարել եմ Փարաջանովին, որ այսօր ինձ շատ պետք են գալիս այդ նկարները տարբեր առումներով, ինչ որ աշխատանքից ասենք մի բան է փոխվում կամ ինչ որ չգիտենք այս գործը ընդհանրապես իրենն է եղել թե չէ, այդպես դեպքեր կան, մեկ էլ հին նկարները սկսում ես մեծացնել, մեկ էլ տեսնում ես, վայ, այս գործը պատին կախված է կամ այս դետալը այսպես է եղել դրված կամ հենց այս ինչ բան է ինքը այսպես է դրել սկզբից։ Զավեն Սարգսյանը կարևորում է թանգարանագետի մասնագիտացված կրթությունը։ Ի դեպ, թանգարանագետներ պատրաստում են միայն մանկավարժական համալսարանը, իսկ շրջանավարտներից լավագույններն արդեն աշխատում են, ոմանք նաև Փարաջանովի թանգարանում։ Նոր սերունդը, պատկերացրեք, որ սիրել է թանգարանը եւ ես փորձում եմ իրենց սովորեցնել։ Շատ բաներ կա, որ ինքս ես հասել եմ դրան, բայց իրենք կարող են ավելի հեշտ այդ ամեն ինչին տիրանալ, էլի։ Փարաջանովի հոգին եւ շունչը թևածում է թանգարանում, ինչը օգնում, ոգեշնչում է ստեղծագործողներին։ Զավեն Սարգսյանը նկատում է, որ Փարաջանովի կողքին բոլորն էին ուզում ստեղծագործել, եւ այսօր էլ Զավեն Սարգսյանն անում է հնարավորը, որ թանգարանում թևածի ստեղծագործական միտքը։ Հաճախ այցելուները սկսում են լաց լինել կամ փշաքաղվում են, հասկանում եք, սա շատ մեծ բան է, հենց արվեստի ուժը իրական դրա մեջ է, որ մարդուն առանց խոսք ասելու մեկ էլ կարող է մարդը այդպես ազդվի աշխատանքից։ Յուրաքանչյուր մարդ իր հաջողության բանաձևը գտնում է աշխատելու շնորհիվ, որն անում է առանց հետ նայելու։ Ահա Զավեն Սարգսյանի հաջողության բանաձևը։ Պիտի մարդ հավատա, սիրի ու աշխատի, իմ կարծիքը դա է, եւ չկասկածի իր արածի մեջ։ Քանի դեռ կան թանգարաններ, թանգարանագետի գործը երբեք չի հնանա, այն մշտապես արդիական է եւ ամենահետաքրքիրներից մեկը։ Յուրաքանչյուրս ունենք հաջողության մեր բանաձևը, բայց յուրաքանչյուր բանաձևի հիմքում ընկած է կամքն ու աշխատասիրությունը։ Բաց թողնված հաղորդումները կարող եք դիտել մեր Facebook-յան պաշտոնական էջում կամ դասարանային կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։